Հայաստանի պաշտպանության նախարարությունը հերքել է Ադրբեջանի պաշտպանության նախարարության տարածած հաղորդագրությունը, թե իբր մարտի 30-ին ժամը 22:30-ից մինչև մարտի 31-ը ժամը 04-ից 35-ը հայկական զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել սահմանագոտու արևելյան և հարավ-արևելյան հատվածներում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղղությամբ։ Միաժամանակ Հայաստանի պաշտպանության գերատեսչությունից հայտնել են, որ մարտի 31-ին ժամը 00:50-ի սահմաններում Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել Սյունիքի մարզի Խնածախ բնակավայրի ուղղությամբ, ինչի հետևանքով վնասվել է բնակելի տուն։ Տուժածներ չկան։ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունն էլ հանդես է եկել հայտարարությամբ՝ կրկին պնդելով իր իսկ հորինած թեզը Ադրբեջանի նկատմամբ տարածքային պահանջների մասին, որոնք ըստ կառույցի առկա են Հայաստանի օրենսդրության մեջ։ Երկրի արտաքին քաղաքական հարցերով գերատեսչությունում նշել են, թե փոխել է պետք Հայաստանի Սահմանադրությունը և մի շարք օրենսդրական ակտեր, որոնք ըստ Բաքվի սեփական երևակայության շարունակում են մնալ տարածաշրջանի կայուն ապագայի հիմնական խոչընդոտը։